Ուրեմն ժողովուրդ ջան, այսօրվա խոսքը, որ ես ուզում եմ ձեզ հետ կիսվել, այսպես եմ վերնագրել վերջի ժամանակների ընտանիքները։ Իհարկե ընտանիքը, այսպես ասած, մարդու այսպես զգայուն տեղն է, ընտանիքը իր կյանքում ամենազգայուն տեղն է գրավում, այսինքն ընտանիքի մեջ կատարվող յուրաքանչյուր անցուդարձ, երևույթ մարդու ամեն ինչի վրա շատ խիստ ազդում է, մենք գիտենք։ Եվ ես ուզում եմ, որպեսզի Սուրբ գրքից նկատենք, թե ինչ է խոսում Տերը վերջի ժամանակներում ընտանիքների մասին, այսինքն ինչ իրավիճակներ կստեղծվեն եւ նաեւ ինչ որտեղ բնականաբար Տիրոջ խրատը, հրամանը, թե հոգեվոր մարդը ինչպես պահի, ինչպես վարվի այդ իրավիճակներում կապված ընտանիքի հետ։ Նախ ես կուզեմ հիշեցնել ձեզ Մատթեոս ավետարանից 10-րդ գլխից։ Մենք գիտենք, Տերը իր գալուստից առաջ խոսեց, թե երկրի վրա ինչեր ա լինելու, դա հիմնականում խոսեց Մատթեոս ավետարան 24-րդ գլխում։ 10-րդ գլխում ես հիշեցնեմ, երբ որ դուք կարդաք երկար հատվածը, ես չեմ կարդա, 10-րդ գլխում 16-րդ խոսքից ինքը իր առաքյալներին ուղարկելու խոսքը ասեց, ահա ձեզ ուղարկում եմ ինչպես ոչխարներ գայլերի մեջ, ուստի խորայի կետ եղեք ինչպես օձեր եւ միամիտ ինչպես աղավներ եւ ասեց գուշ կացեք մարդկանցից եւ խոսեց, որ դատաստանների կքաշեն, շատ բաների մասին խոսեց Տերը, բայց որ ուշադիր կարդում ենք, տեսնում ենք այդ պատվիրանը կամ այդ խոսքը, այդ զգուշացումները չէր վերաբերվում միայն այդ ժամանակ, ասենք Տիրոջ Աստծո մարդկանց։ Ճիշտ է, ինքը ասում է, ես հիմա ձեզ ուղարկում եմ ինչպես ոչխարներ գայլերի մեջ, այսինքն խիստ վտանգավոր տեղ եմ ուղարկում։ Պատկերացնում եք ոչխարը գայլերի մեջ, չէ՞։ Կարծես խոսքի բնույթից նեցայր են, որ միայն այդ ժամանակի հենց այդ պահին եղած իր առաքյալներին էր այդ խոսքով դիմում, բայց իրականության մեջ որ խոսքը ընդհանուր կարդում ենք, տեսնում ենք եւ նաեւ կարդում ենք ուրիշ ավետարանիչների մոտ այս հատվածներ, տեսնում եք սա ոչ միայն այդ պահի հետ կապված էր խոսում Տերը, այլ նաեւ վերջի ժամանակների հետ էր հատկապես խոսում, հետ կապված էր խոսում։ Հենց այս հատվածից, այդ 10-րդ գլխից, որ ես 16-ից կարդացի, օրինակ այսպիսի բան է ասում, ասենք 21-ից 23-ում կարդամ, տեսեք, որ պարզ երևում է, համ խոսում է ընտանիքում տիրող ինչ-որ իրավիճակների մասին, համ էլ պարզ հստակ երևում է, որ խոսքը վերաբերում է հատկապես վերջի ժամանակներին, իր գալուստից առաջ իրավիճակներին է վերաբերվում, տեսեք ինչ է ասում, նորմս Մատթեոս 10-21-23, որ կարդանք, ասում է, և եղբայրը եղբոր մահի կմատնե, և հայրը որդուն, և որդիկ վեր կկենան իրենց ծնողների վրա և կսպանեն նրանց, և ամենից ատված կատվիկ իմ անունի համար, բայց ով որ մինչև վերջ համբեր է, նա կապրի, և երբ որ հալածեն ձեզ այս քաղաքումը փախեք ուրիշը, որովհետև ասում եմ ձեզ, դուք չեք վերջացնի Իսրայելի քաղաքները, մինչև որ մարդի որդին կգա, շայություն դարձեցիք, խոսեց և ես ասեց, այս գործողությունները դուք դեռ չավարտած, մարդու որդին իշկանի կգա, այսինքն Տիրոջ գալուստից առաջ իրավիճակն է ներկայացնում, որ այսպիսի իրավիճակ կստեղծվի, այս դուք արեք, ձեզ հալածում են, քաղաքից փախ գնացեք, ասում է, այս քաղաքում հալածեցին, մյուս քաղաքը փախեք, այսպիսի բան ասում, այդ քաղաքները չի վերջանա, մինչև որ մարդի որդին կգա, այսինքն այդ օրերի մեջ է գալու մարդի որդին։ Եվ հետաբար այս իրավիճակը, որ նկարագրվեց, հենց այդ օրերին իրավիճակներ, որ ներկայացվեց, չէ, ընտանիքի մասին խոսեց, հայրեր, որդիներ, ծնողներ, զավակներ, այդ հարաբերությունն է խոսում, նրանց, ասենք, միջև եղած ինչեր կլներ եւ որպես նշաններ աննախադեպ բաներ է ասում եւ հասկացում ես, որ եթե սա նշան է վերջի ժամանակների հետ կապված, սա տարածված է, գլոբալ է, սա, ասենք ասած, ճչացող է, ճնշող մեծամասնության մեջ դες բաներ կլինեն եւ սարսափելի իրավիճակ է նկարագրում։ Չենք ասում բոլորը, չէ, Քավլիցի, բայց շատ է սալնելու սովորականից արտառոց ձևով շատ, որտեղ նշանը դա է, որ աշկի է զարնում ընդհանուր ոնց որ ասած ֆոնից ինքը առանձնանում է,
Բոլոր ժամանակներում էլ խնդրեմ եղել է ծնողների եւ երեխաների միջև եւ եղել է նաեւ այո մեկը մեկին անգամ ոնց որ այդ բանը ազգակցական, օրինակցական այդ խիստ մտերիմ հարաբերությունը անգամ հաշվի չեն առել եւ մահվան են մատնել կամ ուղակի մատնել են եւ իրար են սպանել, եղել է դες բաներ, պատմության մեջ հայտնի է, ինչ որ պատճառով, ինչ որ հողի վրա, բայց վերջի ժամանակներում դա շատ է լինելու։ Դրա համար դա որպես նշան է ներկայացում Տիրոջ կողմից։ Եվ ինչու է այդպես լինելու, իհարկե դրա մասին խոսենք, որտեղ ուշադրություն դարձրեք։ Եթե խոսում ենք վերջի ժամանակների մասին, սովորաբար օրինակ Սուրբ Գիրքը ներկայացնում, որ դրանք շատ այդ ժամանակները խիստ չար ժամանակներ են լինելու։ Պողոսն էլ իր խոսքի մեջ, այդտեղ Տեր Հիսուս Քրիստոսն էր խոսում, Պողոսն էլ իր խոսքի մեջ օրինակի համար հիշեցնում է, օրինակ Տիմոթեոսին նամակագրում, ասում է եւ հոգին հայտնապես ասում է, որ վերջի ժամանակներում չար ժամանակներ կլինեն եւ մարդիկ կլինեն այս։ Բայց լավ իմացեք, սա ոչ թե ուղակի, ասես կոպիտ ասած, աստիճանական էվոլյուցիոն զարգացում է, այն առումով, որ դե մեղքը գնալով զարգանում է, զորանում է, շատանում է, բան եւ բերում է սրան, չէ։ Սա, ասենց ասեմ, հատուկ աշխատանքով, համակարգված աշխատանքով, չար մարդկանց, չար պետությունների, չար իշխանությունների կողմից համակարգված ընտանիքի հետ կատարված աշխատանքի արդյունքում է, որ այս իրավիճակը ընտանիքում ստեղծվում է, կամ էլ թե չէ հասարակության մեջ տարբեր իրավիճակներ, որ այդպես արտառոս ձևով ստեղծվում է։ Ոչ թե, դե բնական է, որ մարդը քանի գնա ավելի մեղքի մեջ կխորանա ու դա ավելի շատ բաներ, մեղքի բաներ կերևան, չէ, այդպես չի։ Մենք այս տարիների մեջ, օրինակի համար, որ ապրում ենք, հավատացեք, մարդկությունը մի քանի տարվա մեջ ավելի շատ անկում է ապրել մեղքի տեսակետից, գահավիժել է, քան թե մի քանի հազար տարվա մեջ է դա ունեցել։ Հավատացեք, այտենց է։ Բայց դա պատահական չի, որովհետև օրենքներ են ընդունվում պետությունների կողմից, գազանի համակարգի, որ դա գոյություն ունի այսօր, ոմանք ասում են գազան ուր է գազանը կերևա, կհայտնվի, բայց նրա համակարգը, որ նրա համար պատրաստություն է տեսնում նախորոք նրա առջևից, արդեն երկար ժամանակ այդ համակարգը կա։ Եվ իր այդ դրած պղծությունները, կեղտոտությունները, ամեն բաներով ինքը ցույց է տալիս, որ դա կա։ Եվ այդ համակարգի աշխատանքը բերում է նրան, որ այդ օրենքներով, ասենց ասած, բնական, կարծես ես կոպիտ ասեմ, նորմալ է մարդկանց մեջ դառնում, հենց այդ դավաճանությունը, ուրացումը, այսինքն անգամ ընտանիքի մեջ, ընտանիքի անդամի նկատմամբ, որ առաջ թքում էին այտենցների երեսին, եթե մեկը իր ընտանիքի անդամին կդավաճաներ, հիմա հակառակ մեդալ են տալիս, այս կոպիտ ասած, օրենքով մեդալ են տալիս, խրախուսում են, որպես հավատարիմ քաղաքացի, որպես ասենց ասած ակտիվ քաղաքացի, որ կարծես թե արդարության համար պայքար է մղում։ Էսի սատանայի սուտն է, էլի, որ դավաճաններ է ստեղծում, մատնիչներ է դարձնում հենց ընտանիքի անդամին։ Այսպես է։ Մարդիկ կատարում են այդ քայլը, խշմտանք էլ չեն ապրում։ Ուրանում են, դավաճանում են իրանց ընտանիքի անդամին, իրար հարազատին, իր բարեկամին։ Ինչ պատճառով օրենք կա, օրենքին են հնազանդվում եւ նորմալ է կարծես թե։ Բայց դա չարի օրենքներ են, սատանայից օրենքներ են եւ ասենց ասած կա բարոյական Աստծուց եղած օրենքներ, որ դրանք դատապարտում է։ Մարդը իր խշմտանքի մեջ էլ է այդ բանը զգում, ուղղակի դաղելով խշմտանքը դարձնում է անզգամ խշմտանքը։ Այդպես է։ Եվ այստեղ նկարագրված է այսպիսի իրավիճակ, որ կա, այո, ստեղծվում է եւ հենց այնպես չի, նորից եմ ասում, հասկանում ենք, սա աշխատանքով է ստեղծվում, համակարգված չար համակարգի աշխատանքով է այսպիսի իրավիճակ ստեղծվում։ Դավաճան ծնողներ շատ, դավաճան զավակներ, այն աշճան, որ կարող են մեկը մեկին մատնել մահվան, այսինքն իրենց մատնությունով մահ կատարվի, իրենց ծնողը մեռնի, անգամ իրանք սպանեն, ասում է, մեկը մեկին։ Շատ ընտանիքներում ասում է այսպիսի բան կլինի, եւ տեսանք նորից եմ ասում, սա վերջի ժամանակի հետ կապված նաեւ խոսք է, որովհետեւ ասում է Իսրայելի մեջ քաղաքները չեն վերջանա, մինչև որ ինչ մարդի որդին կգան։ Ես այս նույն հատվածի շարունակությունն եմ ուզում ձեզ համար կարդամ, ուշադրություն դարձրեք, որոշ բաներ նորից Տերը ասում է, որ մի վախեցեք նրանցից, ովքեր ձեզ կարող են
ասենք ձեզ սպանեն, բայց ձեր հոգու վրա իշխանություն չունեն եւ այլը, եւ այսպիսի բան ասեց Տերը, մի բան ասեց, որ ընդհանուր է, բայց նաեւ վերջի ժամանակներն է վերաբերում ընտանիքի հետ կապված ասեց 34-րդ խոսքում ասեց մի կարծեք թե ես եկա երկրիս վրա խաղաղություն գցելու, չեկա խաղաղություն գցելու, այլ սուր, որովհետև եկա բաժանելու մարդը իր հոր դեմ եւ աղջիկը իր մոր դեմ եւ հարսը իր սկեսրի դեմ եւ մարդու թշնամիները իր ընտանիքը կլինեն։ Առայժմ այսքանը կարդանք, ես կարդացի 34-ից 36 համարները, նույն 10-րդ գլխի Մատթեոս ավետարանից։ Տերը խոսեց, ասեց իմ գործի հետևանք, այսինքն մենք գիտենք Քրիստոսը եկավ եւ մարդկության համար խաչվեց։ Նա մեր բոլորի մեղքերի համար մեռավ ու հարություն առավ եւ ինչ կատարվեց սրանով։ Այսպիսի բան իրականացավ։ Մարդիկ եղան, որոնք ընդունեցին Քրիստոսին, խաչյալ եւ հարություն առած Քրիստոսին, որպես իրենց Տեր, որպես իրենց Փրկիչ։ Բայց մարդիկ էլ եղան, որոնք մերժեցին։ Եվ աշխարհը, մարդկությունը երկու մասի բաժանվեց, Տերը սրա մասին է խոսում։ Նրանք, ովքեր Քրիստոսի կողմն են, լույսի մեջ են, Քրիստոսի հետ են, եւ նրանք, ովքեր հոգեվոր սենց աշխարհում Քրիստոսի հակառակորդի կողմն են։ Դրա համար տեղ կա Տեր ասեց, ով մեր կողմը չի, մեզ հակառակ է, այո, բաժանված է երկու մասի, երկու հակամարտող կողմեր առաջացան։ Ոմանք չարին են լսում, ոմանք Քրիստոսին են լսում։ Իսկ չարը պայքար ունի Տիրոջ դեմ, եւ այդ պայքարը տեղափոխվում է նաեւ անգամ ընտանիք, ասում է, այդ բաժանումը կատարվեց։ Ինչու ասում, օրինակի համար այսպիսի բան ասես, չէ, ընտանիքի անդամների մասը։ Մարդը իր հոր դեմ, աղջիկը իր մոր դեմ, հարսը իր սկեսուրի դեմ, եւ մարդու թշնամները իր ընտանիքից կլինի։ Այսինքն այո, ինչու տենց պիտի կատարի, ոչ թե դա մի պարտադիր պայման է, որ այդպես էլ պիտի լինի, այլ վենտ ընտանիքում, որտեղ որ օրինակի համար տղան հավատացյալը, հայրը հավատացյալ չի, արդեն այդտեղ այդ երկու կողմերի հակամարտությունը կա։ Այդպես է։ Մեկին Աստվածը առաջնորդում Քրիստոսը, մյուսին չարն է առաջնորդում։ Եվ բազում հարցեր կլինեն, որոնց մեջ նրանք երբեք չեն կարող միաբանվել, որտեղ նա մեկը Քրիստոսի միտքն է ընդունում, ուզում է Քրիստոսի միտքով առաջնորդվի, մյուսը չարի միտքն է ընդունում եւ անպայման բնական է, ուզում է նրան ճնշած, հալածած, նեղած լինի։ Եվ այդ հակամարտությունը, անխաղաղությունը ընկավ, այո։ Տեր ասում է, իմ գալուստով այդ բաժանումը կատարվեց։ Այսպես է։ Եվ այսպիսի բան ասեց, ամփոփում կատարեց, եւ մարդի թշնամիները ինչ կլինեն, իր ընտանիքը կլինի։ Այո, այդպիսի ընտանիքներ կլինեն։ Հարցը ის չի, որ սենց ասեմ, բոլոր ընտանիքները հենց այդ իրավիճակի մեջ են։ Բնական է, մենք գիտենք հենց հիմա էլ տեսնում ենք, վերջի ժամանակներում էլ կլինեն այնպիսի ընտանիքներ, որոնց բոլոր անդամները ինչ են, օրինակ Քրիստոսին ընդունած մարդիկ են։ Քրիստոսին ընդունած մարդիկ են, հավատացյալ մարդիկ են։ Հիմա մեր մեջ էլ ընտանիքներ կան, որ կարելի ասել երկու կատեգորիայի, երկու խմբի կարելի է բաժանել։ Ընտանիքներ, որոնք բոլորը Քրիստոսին են ընդունել այդ ընտանիքում, ընտանիք, որտեղ որ մի մասը Քրիստոսին ընդունել է, մյուսը չի ընդունում։ Ընտանիքի մյուս անդամները չեն ընդունում։ Ես կուզեմ այս երկու բանի հետ կապված էլ խոսեմ որոշ խրատներ, ոնց որ ասած Աստծով տամ, մեծ հաջողությունա ու մեծ օրհնությունա վերջի ժամանակների դժվարությունների, ասենց ասած, ֆոնի վրա միաբանված Աստծուն պաշտող ընտանիք է։ Մեծ օրհնություն է, ովքեր որ այդպիսի ընտանիքում են, իրանց համար մեծ հաջողություն է եղել իրոք։ Իրականության մեջ ընտանիքի միաբանությունը հենց այն, ասենց ասած, բազմապատիկ դարձնող, ուժ ու զորությունը բազմապատիկ դարձնող միաբանությունը։ Ուղղակի բացատրեմ, որ հասկանաք, մենք սրա մասին խոսել ենք։ Երբ որ օրինակ համար մեկը աղոթք է անում իր հոգսի համար, իր երեխայի համար, մենք էլ միաբանվում ենք, շատ ժամանակ մեր միաբանությունը այն, ասենց ասած, մեր ավելի ճիշտ մեր հոգս քաշելը այն կարգի չի, ինչ որ ասենք այդ բանն է, ասենք մայրը իր զավակի համար է անում։ Դու ուզում ես օգնես իրան, բայց ավելին էդի կարծես թե իր հոգսն է, դու ուզում ես
հոգսի տակ մտնես, որոշակի օգնես միաբանվելու։ Բայց օրինակ պատկերացրեք, ընտանիքի մեջ երեխան հիվանդացել է, ծնողները աղոթք են անում։ Կարող է հայրը ասում է, դե ես իմ կնոջ հոգսն է, ես այնքան որ իրան օգնեմ, չեմ ուզում եմ, որ իրոք նրա զավակը առողջանա, չէ։ Ինչքան որ իրա չէ, ինչքան որ ինչպես որ մայրն է հոգս քաշում, իմն է, իր հոգսն է, այդպես էլ հայրն է հոգս քաշում, իրն է, իր հոգսն է։ Ոչ թե ինքը օգնող է, այլ իր անձնական հոգսն է։ Հենց այսպիսի միաբանությունն է, որ բազմապատիկ է դարձնում օրհնությունը, զորությունը։ Տեղ կա որ Սուրբ Գիրքը ասում է, չէ, այսպիսի բան ասում, մեկը 100-ի դեմ, չէ, երկուսը 1000-ի, երեքը բյուրերի 10,000-ի դեմ, հենց այսպիսի բանի մասին է խոսքը գնում, միաբանության մասին է խոսքը գնում։ Այսինքն, եթե ընտանիք կա, որտեղ բոլորն էլ Քրիստոսին ընդունած մարդիկ են, նրանց աղոթները շատ զորավոր է։ Նրանց միաբանությունը շատ զորավոր է։ Նրանց գործադրած իշխանությունը շատ զորավոր է։ Դրա համար ուղղակի ես եմ ասում, ինչու եմ սա շեշտում։ Նրանք ովքեր այդ ընտանիքում են, գնահատեք դա։ Ես գիտեմ, որ շատ ընտանիքներում որ մի բան կա, այսպես ասած, հավատացյալներ են բոլորը, բայց շատ հոգսեր ամեն մեկը իր համար է աղոթք անում, մեսկի միաբան հոգսեր նորմալ չունեն։ Չեմ ասում մենք անձնական աղոթներ պիտի չունենանք, անպայման միաբան ընտանիքի հետ, չէ, բայց հաստատ պետք է նաև միասնական աղոթներ ունենան, միասնական կարիքներ, հոգսեր, անհանգստություններ, միասնական թշնամի, պատերազմ, պայքար։ Սրա համար էսի մեծ օրհնություն է, իմ խրատը էս է, խորհուրդը էս է Աստծո, որ գնահատեք սա եւ ձեր միաբանությունը օգտագործեք։ Միասին եղեք, միաբան եղեք, աղոթների մեջ եղեք, ծոմ պահեք, եթե պետք է, իշխանություն գործադրեք միասին։ Սենց նաև ինչ որտեղ այս օրերը այն օրերն են, որ մարդը պիտի սա գիտակցելով էլ մանր-մունր բաների հետևից չընկնի։ Պետք է արագ ներել իրար, արագ հաշտվեն իրար հետ, բաժանում չլնի իրանց մեջ։ Էսի մեծ ողորմություն է, որ արդեն հոգևոր, ասենց ասած, դաշտում իրանք նույն դաշտի մեջ են եւ կարող են միաբանվել։ Բայց մեկ էլ տեն մեզ իրար կռվում են իրար հետ, խռովում են, էսի իրար նեղում են, շուտ չեն հաշտվում, մանր-մունր, ասենց ասած, նեղ հարցեր են բանանում, սա մարմնավորությունն է, մարմնավորություն է, ոչ թե հոգևորություն։ Եվ լավ կլինի, որ վերջի ժամանակների դժվարություններն էլ հենց հասկանալով, մարդիկ կենտրոնանան, միաբանվեն, վերցնեն իրանց միջից ամեն տարաձայնությունները, Աստծո խոսքով խաղաղություն ու հաշտություն ունենան, սիրո միաբանության մեջ լինեն եւ այդ իրենց ուժերը կենտրոնացնեն դրսի թշնամու դեմ կարելի ասել։ Եվ հետաքրքիր է Սաղմոս 127-ը ասում, ես կուզեմ հիշեցնեմ, հենց այդտեղ խոսում է ընտանիքի զորավոր լինելու մասին, 127-ում 3-ից 5-րդ խոսքերը ասում է. ահա որդիքը Տիրոջ ժառանգությունն են, եւ որովայնի պտուղը նրա վարձքը։ Ինչպես որ նետերը զորեղ մարդու ձեռքում, այնպես են երիտասարդ որդիքը։ Երանի այն մարդին, որ իր կապարճը նրանցով լցրեց, նրանք չեն ամաչի, երբ որ թշնամի հետ խոսեն դռան մեջ։ Տեսնում եք, խոսում է նրա մասին մի ընտանիք, նախ ասում է, որովայնի պտուղը եւ որդիները, որ այդ որովայնի պտուղն են, Տիրոջ ժառանգությունն ու վարձքն է, այսինքն օրհնություն է էսի մարդու համար։ Բայց բնական է, այն մարդու համար, որի որդիները ինչ են, հնազանդ որդիներ են, լսող որդիներ, այն մարդու համար, որի որդիները նույն Տիրոջն են պաշտում, իր Քրիստոսին պաշտող որդիների մասն է խոսքը։ Այսօր մարդիկ շատ մարդիկ երանի են տալիս, ես շատ եմ լսել ծնող, երանի էսի ծնված չլներ ասում է իր որդու համար։ Կյանքները կերել է, դրանց համար կարաս էսի ասես, որ Իսուսի օրհնություն է դառը իր ծնողի համար, չէ։ Բայց ես հիմա խոսում եմ այն ընտանիքի մասին, որտեղ իրոք Քրիստոսով միաբանություն կա, տեղի ընտանիքի բոլոր անդամները, որդիները իրոք օրհնություն են։ Եվ դա նմանեցրեց սրան, ասում է, զորավոր մարդ է, որի կապարճը նետ ունի եւ որի կապարճը ինչա, լցված է շատ նետերով, այսինքն այդ շատ նետերով ինքը կարա իր շատ թշնամիներին խոցի։
շատ թշնամիներից պաշտպանվի, շատ թշնամիների դեմ դուրս գա, որովհետև իր զենքը տեղին է այդ։ Որդիները ասում է դրան են նման։ Ասում է եւ ինքը իր թշնամիների հետ իր դռանը խոսելիս ասում է ինքը չի ամաչելու, որովհետև ոնց ասած ուժ կա, զորություն կա, ինքը մենակ չի, իր որդիները իր համար ուժ ու զորություն են։ Այդպես է նաեւ մեզ համար։ Դրա համար, բայց ես եմ ուզում ասեմ, չարը միշտ ուզում է միաբանությունը խառնի, ներքին պառակտում գցի, բաժանիր որ տիրիր, այսպես։ Մեկ էլ այս հարցը, այն հարցը հոգևորներն են սկսում իրար բսկտել իրար տան մեջ։ Էսի ասենց ասած դժբախտություն է կարելի ասել։ Ուշադիր լինեն, կարողանանք նորից եմ ասում, հասկանալով մանավանդ իրավիճակի լրջությունը, օրերի չարությունը, թողնենք այդ ամեն ինչը, խաղվենք, միաբանվենք, իրար ներենք Քրիստոսով, միասին Քրիստոսով պայքարի մեջ մտնենք չարի դեմ։ Տիրոջ գալուստը ահա դռների մոտ է, գալիս է, շատ մոտ է։ Դուռը կբացի ու Տերը կմտնի, լավ իմացեք։ Թող Աստված օրհնի մեզ, որ մենք իրոք գնահատենք սա։ Իսկ մյուս կողմը, ինչպես ասեցինք, ինչ խոսես Տերը, ասենք ստեղ, ասեց մարդու թշնամիները ինչ իր ընտանիքը, չէ՞ կլինի։ Այո, այսպիսի ընտանիքներ էլ կլինեն, որտեղ ընտանիքի անդամները թշնամություն կանեն մյուս անդամներին։ Իհարկե Աստծո որդիները խաղաղության որդիներ են։ Խաղաղության որդիներ լինելով նրանք երբեք չեն հարցակվում, չեն ճնշում, չեն նեղում, այդպես բան է, ասենք խաղաղություն են։ Բնական է, մյուսները դա կանեն, այսպես կարելի ասել։ Բայց նաև այս պիտի ասեմ, նոր մի քիչ առաջ որ ասեցի, իրավիճակը վերջի ժամանակներին գնում է նրան, որ պիղծը ավելի պղծվի, սուրբը ավելի սրբվի։ Եթե ընտանիքում օրինակի համար սենց խելոք զավակ կա, որևէ ամուսին կա եւ այլն, որ խնդիր չունի քո հավատքի հարցերի հետ կապված, չի նեղում, չի դժվարություն չի ստեղծում, դրանով սենց բան չանենք, որ լավ է, ինչ ա եղել, որ թեկուզ անհավատա ոչ մի խնդիր չի առաջացնում, ինչ թշնամի ինձի, գուցե, բայց իրականության մեջ եթե Տեր ասեց, ով որ մեր կողմը չի, ինչ, մեզ հակառակա, լավ իմացեք, եթե չի ընդունել, չի ընտրել Քրիստոսին, հակառակորդը կարող ամեն ժամանակ իրան օգտագործի։ Մանավանդ ասում եմ, ոնց է օգտագործում, նոր մի քիչ առաջ ասեցի, հատուկ օրենքներ են դրվում, որ հենց այդպես։ Եթե հավատացյալ չի մարդը, օրինակ, օրենքին մեռնեմ կարծես թե, տո ծնողի վրա գործ էլ կտա, բողոք էլ կներկայացնի, միլիցիա էլ կտա, իմ իրավունքները, մարդու իրավունքներ, երեխայի իրավունք, կնոջ իրավունք, սուտի իրավունքներ, որ գրվում է, ծայրահեղություններով օրենքներ են ընդունում, ասենց ասեմ, չար օրենքներ։ Այդ բաներով խախտվում է ոնց, կարծես թե նորմալ է, խախտում են, ես էլ բան եմ անում։ Բա որ դուք մի տուն եք, մի ընտանիք եք, քուր եք, աղբեր եք, հարազատ եք, ծնող եք, ասենք ծնողը տա կամ կին տա, ամուսին տա, էդի հեչ, էդի ոչ մի նշանակություն չունի, ապերախտություն է, չարություն է, եւ այլն։ Համենայն դեպս, բացի դրանից գիտենք նաեւ մի բան է, Ժորժ ջան, այս վերջի ժամանակների մեջ նաեւ էս է հարցը, որ մարդը ասես տոտալ հսկողության տակ է դրվում։ Սուրբ Գիրքը ասում է դա, որ պիտի կնիկ դրվի եւ հասկացվում է նաեւ այս օրերի մեջ դա հանդիսանում է համապատասխան մարդու համարով չիպեր։ Եվ այսօր մարդկությունը հասել է տեխնոլոգիական հնարավորության, որ կարողանում են մարդու մտքերը կարդալ այդ դրած միջոցով, մտքեր տալ, զգացողությունները ասենց ընկալել, թե դու քո սրտի մեջ, մտքի մեջ ինչ զգացողություններ ես ապրում, տխրում ես, ուրախանում ես, մտածում ես, անհանգստանում ես, թե խաղաղ ես, կարող են ուրախանում ես, թե բանես, կարող են հենց նմանատիպ բաներ փոխանցել մարդուն։ Հիշում եմ մեկը խոսում էր մի հաղորդման ժամանակ եւ դի լուրջ բաներ, նես չէր որ չափազանցված, որ ասում է մարդուն բաներ են տալիս, իմպուլսներ են տալիս համապատասխան, որտեվ այդ ասենք ներվային իր այդ համակարգին ուղին եւ մարդը հենց այնց օթի միջի տեղը ժամերով կարող է ծիծաղի։ Այսինքն ղեկավարվում է մարդը։ Այսպես է։ Ումս երկու կարևոր գործ են գործում մարդու վրա, ընտանիքի անդամի վրա ազդող, որ այսպիսի իրավիճակ կարա ստեղծվի, եւ
պետությունը նաև այսպես չար օրենքներով է սովորական դարձվում թշնամություն անել ընտանիքի անդամին։ Նորմալ նորմ ասենք ասած կյանքի նորմա դառնում դա։ Ու շատ այդ եվրոպական երկրներում նորմա։ Երեխան ծնողին ծախի կամ ծնողը երեխուն մի բան ասենք կամ ամուսինները եւ այլը կամ հարևան հարևանին բարեկ այսպես նորմա դառել էդի։ Ինչ եմ ուզում ասեմ, եթե այդպիսի իրավիճակ կա, մարդը բնականաբար այսպես ասեմ, էլի գուցե հանգիստ է իր ընտանիքի հետ կապված, որտեվ հիմա խնդիր չունի, բայց ապագայում կարա խնդիր առաջանա։ Ու Սուրբ Գիրքը հենց դա ներկայացնում է, որ կառաջանա, որտեվ անենց իրավ չար ժամանակներ են, որ այդ բանում շահագրգռվող, ասենց ասած, կառույցները իրենց աշխատանքը տանում են հատուկ այդ ուղղությամբ։ Եվ բնականաբար կատարվում է այս խոսքը, որ ասում մարդու թշնամին իր ընտանիքը կլինի։ Այսինքն անգամ գիտես ոնց է, մարդիկ չեն թողի, որ ընտանիքի անդամը, որ խելոք է, լսող է, թեկուզ Քրիստոսին չի ընդունել, բայց հնազանդ է քո երեխան կամ բանանող չի, նեղություն տվող չեն թողի, որ այդպես մնա։ Մարդիկ կան անգամ գիտեք ոնց է, ինչ որտեղ իրանց սրտում մի քիչ հույս ունեն, հույս են փափագում այս հարցով, ասում են դե որ չի պավորում ալնի, ես լսել եմ այդպես բան, դրա համար եմ ասում, չի պավորում ալնի, ընտանիքի անդամներ ունենք, որոնք Քրիստոսին չեն ընդունում, գոնե այդ առնել ծախելը նրանց միջոցով կլինի, շատ նեղություն չենք ունենա։ Բայց հասկանում եք, մենք ապրում ենք գազանի համակարգի ժամանակներում։ Իրանք գազան են, այսինքն անխիղճ։ Եվ գազան են սարքում մարդկանց էլ։ Այն երեխան կամ այն ընտանիքի անդամը, որ օրինակի համար բանա, այդ հիմա այո աշխատում է, բերում է, ընտանիքին օգնում է, դու վստահ եղի, որ եկուցել նույն բանը կարա լինի։ Հենց թեկուզ իրանց հսկողության միջոցով կարան գազան սարքեն քո ջանին գցեն։ Այդպես է։ Դրա համար ասում մարդու թշնամին ինչ իր ընտանիքից կլինի։ Մարդու ամենամեծ դժվարությունը իր ընտանիքից եկող դժվարությունն է, այո։ Մարդը կա հիշում եմ, ասում էր, ինչ կլինի, որ ընտանիքի մի անդամը ուղղակի ոնց որ իրան ժերտված է, զոհաբերի, այդ չի պավորվի, որ մնացածները իր հնարավորություններից օգտվեն ապրեն, այմար դուք չգիտեք, այնպես հանգիստ չեն թողելու մարդուն, իրանք ամեն ձևի մարդուն ստրուկ են դարձնելու, կամազուրկ, ոչ զգացողություններդ, ոչ կամքդ, ոչ ընտրությունդ, ոչ գաղափարտ ու միտքդ քոնը չի լինելու, իրանցն է լինելու, երբ ուզենան ինչ ուզենան դնեն, տենց է դարձել այս ժամանակները։ Այսինքն վստահ մի եղեք։ Այսինքն ստեղ միակ բանը, ասենց ասած, միակ ճանապարհը էսա, եթե մեկը ուզում է օրինակի համար իր ընտանիքին օգնածելնել, էսա ապաշխարի միաբան տիրոջով պայքարեն այս չարիքների դեմ։ Մեկը կարող ասի, ես իմ ծնողին շատ եմ սիրում, ես երբեք այդպես բան չեմ անի, հակառակ այդ ժամանակ, եթե բան լինի նարությունի, ես կօգնեմ։ Բայց եթե մի մտածի, որ ինչ որ գաղափարով մտքով հիմա կա, սա տենց էլ կշարունակվի կեթա, հիմա քո գաղափարի մտքի վրա են աշխատում։ Համենայն դեպս Աստված մեզ օրհնի, իհարկե դժվար ժամանակներ են, շատ դժվար, մարդու համար դժվար է եւ ընտանիքի կողմից հալածվել նեղություն քաշելը ավելի մեծ, բայց նաեւ իր համար դժվար է իր ընտանիքի անդամների այդ ոնց որ ասած այդ չարիքի մեջ գնալը տեսնել, շատ դժվար են։ Եվ դրա համար ուշադրություն դարձեք, երբ որ այս խոսքերը Տերը ասեց, նաեւ կարելի ասել մարդու համար հոգևոր մարդու, Քրիստոսին ընդունած մարդու անելիքն էլ ասեց եւ ասեց 37-ից պիտի շարունակեմ, մինչև 30-ը, ով որ հորը կամ իր մորը ինձանից ավելի է սիրում, նա ինձ արժան չէ, ով որ որդին կամ աղջկան ինձանից ավելի է սիրում, նա ինձ արժան չէ, եւ ով որ չի առնում իր խաչը եւ իմ ետևից գալիս, նա ինձ արժան չէ, ով որ իր անձը գտնում է կկորցնե նրան, եւ ով որ իր անձը ինձ համար կորցնե, նա կգտնե նրան։ Ըստ տեսնում եք, այս է ճանապարհը։ Ավելին չսիրել քո ամենահարազատին ընտանիքի անդամին, քան Քրիստոսին։ Որովհետև եթե, ասենց ասեմ,
Ավելին սիրես քո ընտանիքի անդամին, քան Քրիստոսին, ընտանիքի անդամի պատճառով դու Քրիստոս ես ուրանալու, Քրիստոս ես կորցնելու։ Ավելին սիրես քո անձը, քան Քրիստոսին, Քրիստոսին ես ուրանալու քո անձը ճանաչելով, քո անձը առաջի տեղում դնելով։ Երկու տարբերակ է, կամ պիտի այս ուրանաս նա գտնես, կամ էլ այս պիտի նա պիտի ուրանաս սա գտնես, այսպես է։ Եվ Տիրոջ խոսքը էս է, որ մարդը այո նվիրվի Տիրոջը։ Իհարկե ընտանիքի անդամների համար էլ հատկապես այն անդամները ժողովուրդ ջան, ովքեր որ ասենց ասեմ, կիսատ պռատ ոչ Տիրոջ կողմն են, ոչ Տիրոջ կողմը չեն, հիշեք, եկել է ժամանակները, որ հստակություն է ամեն ինչի մեջ մտցնում Տերը։ Կամ այս կողմ, կամ այն կողմ ասում։ Ասում է սուրբը ավելի սրբվի, ինչ պիղծը ավելի պղծվի, այսինքն դա նշանակում է միջանկյալ վիճակ բան չկա։ Կամ դու պետք է անցնես սուրբերի կողմը գնաս սրբության, կամ էլ եթե չես անցնում, դու ավելի պղծվելու ես, այսպես է Սուրբ Գիրքը ասում։ Մեկ ուրիշ տեղ հիշում եք Մատթեոս 10:20 Տերը, երբ որ հանդիմանում էր ոմանց, ասում էր կամ ծառը բարի արեք, նրա պտուղն էլ բարի, հետո կամ ծառը չար արեք, նրա պտուղն էլ չար, կամ այս կողմ, կամ այն կողմ։ Հիմա ես այդ մարդկանց եմ դիում, կամ այս կողմ, կամ այն կողմ, բայց իհարկե Տերը ուզում է որ կյանք ունենանք։ Անլուրջ չգտնվենք, Քրիստոսին լուրջ ընդունենք ու ապաշխարենք, ովքեր որ այդ կամ-կամի մեջ են, տատանվում են, երկմտում են։ Այսպես է խոսքը հնչում։ Եվ իրականության մեջ գիտեք ոնց է, մեկ է, մենք ասենց ասեմ, եթե ուղղակի մեր ընտանիքի անդամների հետ, անհավատ անդամների հավեսով եթանք, ցանկությունով եթանք, նրանցով ապրենք, ասենց ասած եւ այլը, ոչ թե Տիրոջը նվիրվենք, մենք իրանց ոչինչով չենք կարողանալու օգնենք, ոչինչով։ Հակառակ, երբ որ մենք Տիրոջով ապրենք, հնարավոր է մեր Տիրոջով ապրել նրանց օգնություն լինի։ Որ ասես մի բան իրանց հավեսով եթաս, իրանց խոսքով եթաս, իրանց ուզած անես, մի բանով կօգնես դրանով, իրանց չես կարա, ժողովուրդ ջան, չեք կարա։ Չկա, ոչ մի օգուտ չի տա։ Հակառակ, կոպիտ ասած, իրանք էլ դու էլ գնալու եք կորեք։ Բայց եթե դու հավատարիմ լինես, Տերը հնարավոր է քեզանով նաև այո, մեծ օրհնություն անի քո տան մեջ եւ ողորմություն լինի, մինչեւ Քրիստոսի գալուստը ողորմություն լինի քո ընտանիքի անդամներին։ Եվ տեսնում ենք շատ տեղեր մարդիկ կային իրանց ընտանիքի հոգևոր մարդիկ, ընտանիքի անդամները ամբարիշտություն են անում, իրանց հավեսով գնացին, ասենց իրանց ուզածները արեցին, իրանք էլ հետները գնացին Կորանը։ Թեկուզ հեղին հիշեք, քահանա հեղին, հիշում եք։ Ընտանիքի անդամները, տղաները չարություններ են անում, կարելի ասել համարյա իրանց հանդիմանեցել դրա համար։ Եվ Տերը երբ որ հեղին հանդիմանեց, ասես դու քո որդիներին ինչ չհանդիմանեցիր։ Թեկուզ ինչ որ բաներ ասել էր, բայց դա հանդիմանություն չէր։ Բայց վերջը ինչ եղավ։ Իր որդիներն էլ չեմ մեռան, ինքն էլ մեռավ, հարվածով։ Բայց մարդիկ կային, օրինակ կորխը հելավ ապստամբություն արեց, չարություն արեց Տիրոջ ծառաների դեմ։ Կորխ Դաթան Աբիրոն, հիշում եք։ 250 հոգի էլ հավաքեցին եւ բանը Մովսեսը էս ասեց Աստծո առաջնորդված։ Ձեր արածը մեծ չարություն է, նախապացույց տրվեց, որ իրանք սխալված են, որովհետեւ հիշում եք գավազաններ դրվեց սրբության սրբոցում եւ մի օրվա մեջ Ահարոնի գավազանը նշենուց էր, ճուղ տվեց վրեն, ծաղիկ տվեց եւ նուշ էր բերել, պտուղ էր դարձել։ Դա ապացույց Տիրոջից, որ այս մարդն է իշխանության տերը իմ տված իշխանությունը նրանով պիտի գործադրվի, նա է քահանապետը։ Սրանք այդպիսի իշխանություն նրանց չի տրված։ Այդպես ապացուցվեց եւ նաեւ Մովսես ասեց, սրանք պիտի հատուկ մահով մեռնեն։ Այս իրանց չարության համար, ով իրանց հետ միաբանվել է, իրանց վրաններից, իրանցից հեռու գնացեք։ Բայց ահագին մարդիկ միաբան մնացին, ընտանիքի անդամներ միաբան մնացին, բայց ասма կորխի որդիները չմիաբանվեցին իրենց հոր չարությանը, հեռացան իրանց հորից, թողեցին որպես չարություն անող, ասենց ասած, նրա հետ միաբան չեղան։ Եվ գրված է, որ նրանք սա գետնինը բացվեց սաղի չան դժոխք, բայց կորխի որդիները մնացին եւ օրհնություն դարավ նրանց մնալը, Աստված նրանց շնորհ տվեց, պարգև տվեց, հիմա կարդում են կորխի որդիների սաղմոսները, գրած դա այդ նույն այդ մարդիկ են, այսպես է։ Հովնաթանը լավ, ասենց ասած, սիրտ ուներ Աստծո առաջին, Դավթի հետ, չէ, ընկերություն էին անում,
իր հորը չէր հավանում, որ Դավթին հալածում է Սավուղին, բայց վերջը մնաց նրա հետ եւ մասնակից եղավ նրա պատերազմներին, նրա հետ միասին էլ ինչ ելավ, մեռավ, հարված եկավ։ Այսինքն երբ որ չուրացավ, ոչինչով չօգնեց։ Ոչ Հովնաթանը իր հորը կարծավ օգնել իր հոր հետ մնալով, ոչ Ղևին իր զավակների հետ զավակների, ասենց ասած, հետ մնալով կամ նրանց չարիքը չհանդիմանելով, ոչինչ չօգնեցին։ Կորան նրանք։ Դրա համար էսա Տերը օրհնի մեզ, որ մենք իրոք նվիրվենք Տիրոջը։ Մեր նվիրումը մենակ կարա օգնի մեր ընտանիքի անդամներին։ Իսկ ովքեր էլ որ կիսատ, պռատ, անենց տատանման մեջ են, թող շուտ արագացնեն իրանց ընթացքը։ Որտեվ Տերը ասում է կամ ծառը բարի արեք, պտուղն էլ բարի, կամ ծառը չար արեք, պտուղն էլ չար։ Այսինքն կամ ես կողմ, կամ այն կողմ, նես չի որ Տերը հա համբերելու է, այդպես չի լինելու։ Մանավանդ օրերի մեջ ժողովուրդ ջան, եթե մարդը լուրջ չտրվավ, չնվիրվեց Տիրոջը, այսօրվա դժվարություններ այնքան մեծ են, չեն կարա իրանց ուժով առանց Տիրոջ որևէ մի բան հաղթահարեն, գնալու են գերին գնեն, ստրուկ դառնան այդ չար համակարգին։ Դրա համար գրված է նրանք հաղթեցին Գազանին, որոնց անունները գրված են որտեղ գառան կյանքի գրքի մեջ։ Աստված թող մեզ օրհնի, որ մենք իրոք ընտրենք Տիրոջը եւ Տիրոջը ավելի սիրենք, ավելի նվիրվենք եւ ավելի ցած ասած հեղինակություն տանք ու առաջնորդվենք, քան թե մեր ամենամոտիկ ընտանիքի անդամներին։ Սրանով մենք նաեւ օգնված կլինենք նրանց։ Ինչ որտեղ ոնց որ ասում են, ինչ որ կորցնես կգտնես, գտնել կտա նաեւ Տերը։ Ամենայն դեպս Տերը գիտի, բայց էսա միակ նրանց օգնելու ճանապարհը։ Աստված օրհնի մեզ, որպեսզի մենք իրոք ճիշտ վարվենք եւ հավատարիմ գտնվենք Տիրոջը։ Այսքանն է ուզում ձեզ հետ խոսել, ժողովուրդ ջան, որ մենք տեսնենք, թե ինչ իրավիճակներ է ստեղծվում վերջի ժամանակներում ընտանիքներում եւ որն է մեր պահվածքը, նայած թե մեր ընտանիքը ինչ կարգավիճակի իրավիճակի մեջ է։ Կուզեմ որպեսզի աղոթ քանենք հենց մեր ընտանիքների համար, որտեղ որ հոգևորներ են, խնդրենք Տերը ավելի սիրո, միաբանության, խաղաղության կապով, զորավոր կապով կապի եւ զորավոր անի այս հոգևոր պատերազմների մեջ։ Իսկ որտեղ որ բաժանում կա, ինչպես Տերը ասեց, Տերը ողորմություն անի, որ Քրիստոսով խաղաղություն գա այդ տների մեջ եւ ապաշխարեն ընտանիքի մնացած անդամները։ Աղոթ քանենք։